Վերջերս հանրային խորհրդի վրա մեծ հարցակումներ են սկսվել, ես նշեմ 4 հարց, որոնք որ այդ հարցակումների սլաքները։ Առաջինը ուղղված է անձամբ իմ դեմ, որպես հանրային խորհրդի նախագահի, եւ բնական է, որ այդ հարվածը, որ գալիս է ինձ, գալիս է նաեւ հանրային խորհրդի։ Երկրորդը հարց է բարձրացվում, իսկ ընդհանրապես Հայաստանին հանրային խորհուրդ պետք է, թե ոչ։ Երրորդ հարցը բարձրացվում է, թե հանրային խորհուրդը արդյունավետ է աշխատում, թե ոչ։ Չորրորդ հարցը, որը բարձրացնում են հանրային խորհրդի շատ անդամներ, հանրային խորհրդի բոլոր անդամները իրան էթիկայի տեսակետից մեր ներքին հանրային խորհրդի գործընկերների նկատմամբ, արդյոք էթիկայի պահպանում պետք է լինի, թե ոչ։ Խոսքը չի գնում քննադատության մասին, ցանկացած մարդ ցանկացած բան կարող է քննադատել։ Այս 4 հարցն են։ Ես կսեմ առաջի հարցից, եւ ես կխոսեմ միայն առաջի հարցը, մի հատ կարճ կներկայացնեմ, որից հետո ես կխնդրեմ դուք ինքներդ քննարկեք, որտեղ բոլորին է վերաբերում, հանրային խորհուրդ պետք է, թե պետք չի, արդյունավետ է, թե արդյունավետ չի, ինչից է կախված արդյունավետությունը, եւ նաեւ ներքին էթիկայի հարցը։ Ես համաձայնվեցի հանրային խորհրդի նախագահ լինել, ասել նորից, ես հեղափոխություններին կողմ չեմ, բայց ստեղծվել էր նոր իրավիճակ, որը հույս էր տալիս, որ մեր պետությունը ինչ որ ճանապարհով պիտի գնա, նոր փուլ էր սկսվում պետության զարգացման մեջ։ Ինչ որտեղից հետո ես սկսեցի հիասթափել, որտեղ տեսա, որ այդ ինչ որ արվում է, մեզ չի տանելու այդ ուղղությամբ։ Ինձ համար ընդունելի չէր քննարկումները վետինգի մասին, ամսումային արդարադատություն, մարտի 1-ի դատավարությունը քաղաքականացնելը, դատավորների վրա հարցակումները, եւ ես անհանգստացած հունիս ամսին որոշեցի Նիկոլ Փաշինյանին հանդիպել, իմ կասկածները եւ իմ խորհուրդները իրան հաղորդել։ Հունիս ամսին ես 2 անգամ իրան զանգեցի, ինքը հետ չզանգեց, դա աննախադեպ է, որտեւ այդպիսի բան միջև հետ ոչ իր հետ էր եղել, ոչ Սերժ Սարգսյանի հետ էր եղել, ոչ Ռոբերտ Քոչարյանի հետ, ոչ Լևոն Դեպետրոսյանի հետ, ես ասեցի, զգացի, որ այդ մարդը չի ուզում խոսել։ Որից հետո, եթե դուք հիշում եք, մենք հուլիս ամսին որոշեցինք անցկացնել տեսլականների քննարկում, որտեղ բոլորս հասկանում էինք, որ եթե պետությունը չունի տեսլական, ապա ոնց պետք է գնահատես, որ քայլն է ճիշտ ուղղությամբ գնում եւ որ քայլը ոչ։ Մենք հանդիպում կազմակերպեցինք Ռուբեն Վարդանյանի հետ իր վերջի այդ գրքի քննարկման, բաներ կար, որ ընդունելի էր, բաներ կար, չէր ընդունելի, բայց բավականին խորը անալիզներ արված եւ առաջարկություններ կան։ Ձեր դրդումով ես նամակ գրեցի նաև վարչապետին, խնդրելով իրեն, որպեսզի հուլիս ամսին ինքը հանրային խորհրդի հետ միասին քննարկի կառավարության տեսլականը եւ նաեւ այն 100 քայլեր, կարծում կոչում են գիրքը, գրքը, որ հրատարակվեց, ոչ մի պատասխան չեղավ։ Ես շարունակեց իմ խորհուրդները տալ տարբեր հոդվածների միջոցով, սուր էին, սուր չէին, բայց բոլոր իրանց մեջ պարունակում էին մասնագիտական խորհրդատվություն և սահմանադրական դատարանի մասին, և Արցախի հարցի մասին, բոլոր հարցերի մասին։ Բայց այն ինչից ես անհանգստանում էի ամառը, ես տեսնում եմ, որ նույն ձևի շարունակվում է Հայաստանում։ Ինձ համար և կարծում եմ մեր քաղաքացին համար ընդունելի չէ, որոշակի վախի մտնոլորտ կա շատ մարդկանց մոտ, որտեղ հեչ պարշի, թե ում մոտ կարան մտնեն, ում կարան ձերբակալեն, ում չեն կարա ձերբակալեն, եթե սկիզբը դրված էր կոռուպցիայի դեմ պայքար, հիմա լրիվ տարբեր բաբլո յանբանգ, լրիվ ուրիշ տեղ են գնում այդ սլակները։ Սա ձգտում է մի ձեռքում վերցնել իշխանություն, ու ինձ կարևոր չի նախորդները այդպիսին են եղել, թե չէ։ Ես կարամ քննարկեմ այդ հարցը, բայց հիմա ես տեսնում եմ, ես ապրում եմ մի երկրում, որը շատ ավելի մոտիկ է 37 թվին, քանի թե ազատության հռչակումին, եւ ես վտանգը բոլորի դրանն է, բոլորի շեմին է կանգնելու։ Ես կարծում եմ, որ հասարակությունը պետք է դիմադրի եւ նաեւ բացադրի իշխանություններին այդ քայլերի վտանգավորությունը Հայաստանի համար։ Մենք թուլանալու ենք, շատ ենք թուլանալու, հետ ենք գնում, և շատ անգամ հիմքում ինչ են դնում, ասում են ժողովուրդը մեր հետ է։
կներեք, դա ինձ համար ընդհանրապես փաստարկ չի, որտեղ կա ճշմարտություն եւ կա ոչ ճշմարտություն, անկախ դրանից, քանի հոգի են անճշմարտության հետևականգնած, բայց ես նորից ասեմ, այդ թվերով, այդ թվերը ինձ համար զարմանալի չեն, եթե 49%-ը մասնակցել է ընտրություններին, 72%-ը թե ինչ քվեարկել են, դա չնչին բան է, որտեղ Ժակ Շիրակը, երբ որ Լեպենի հետ մենակ էր մնացել, Ֆրանսիայի ընտրողների 80%-ն է մասնակցել ընտրություններին, 82%-ը Շիրակը ստացել է, բայց չի գնացել ֆրանսիական կառույցները իրատակ դնելու, որ ինչ ա ժողովրդի իմ հետ դա պատճառ չի։ Երկրորդ փաստակը, որ եթե այսպես չլինի, եթե մեզ չլսեք, հները կվերադառնան։ Գիտեք ինչ, մենք հին ու նոր չեն տեսնում, բայց մենք փուլից հիմա մտել ենք մի հատ նոր փուլ։ Հին փուլը երբեք չի կրկնվելու։ Բազմաթիվ անձեր կան, որ բոլոր փուլերի մեջ էլ կան։ Անձեր կմնան։ Անձին պետք անձով քննարկել, ոչ թե նախկինում ինչ ա եղել կամ որ փուլում ա եղել։ Դա գիտեք ինչ, ժողովրդին կարելի է կարճ ժամանակ, ցանկացած ժողովրդին կարելի է հիմարացնել, բայց ոչ երկար ժամանակով։ Եվ երրորդ փաստակը, որ բերում է, իրանք ավելի ժամանակակից են, իրանք աշխարհը լավ են պատկերացնում, ես կարծում եմ, որ ոչ։ Այդ երիտասարդների մի զգալի մասը մնացել է 90-ական թվականների գաղափարների մեջ, աշխարհը հիմա ուրիշ տրենդեր ունի։ Ես իմ կողմից, որպես անձ, որպես մարդ, որի իր վրա պատասխանատվությունն է կրել ամբողջ կյանքը, ես գտնում եմ, որ պետք է դիմադրել, պետք է նաև բացադրել, որովհետև շատ բան բացադրելով է ստացվում, որոշ բաներ ակամայից են ստացվում, դեն չի, որ ես չեմ կարծում, որ մտածված ծրագիր է գնում, ուղղակի ակամայից է ստացվում։ Ես ինքս ինձ համար որոշումներ կընդունեմ իմ ապագայի վերաբերյալ, ես հիմա այսօր մենք դրան համար չենք հավաքվել, դա, բայց այն մյուս հարցերը, ես խնդրում եմ, որ լայնորեն մի հատ քննարկվեն։ Ես կարող եմ բացատրել, թե ինչին է պետք հանրային խորհուրդը Հայաստանի, ինչու 74 երկրում կան եւ այլն եւ այլն, բայց մեր գործընկերները այդ ամենը չգիտեն։ Խնդրում եմ այդ հարցերի շուրջը սկսենք բանավեճը։ Հանրային խորհուրդ պետք է թե ոչ, մի կողմ թողնենք, որ դա սահմանադրական մարմին է եւ առանց սահմանադրությունը փոխելու միևնույնն է չեն կարապակել, բայց բոլոր դեպքերում կարևոր հարց է, պետական մարմին է թե ոչ։